Ժողովորդ օրաթերթը շարունակում է ներկայացնել, թե ինչպես է ավարտվել 2020 թվականը, եւ որ դերատեսչությունը, որ ողորտում է թերացել եւ որ ծրագրերն են կիսատ մնացել։ Հետակրկիր է, որ մարս պետարանների կատարողականները հիմնականում բարձր են եւ թերացումներ այնքան էլ չեն արձանագրվել։ Միևնույն ժամանակ աշակրավ է, որ տեխնիկական հագեցվածության բարելավում ծրագիրում թերացում է արձանագրել միայն Սյունիկի մարս պետարանը։ Այսինքն Սյունիկի մարզի պարագայում այս ծրագիրը առհասարակ չի կատարվել։ 2020 թվականի ընթացքում մեծ թերա ձրագրերի իրականացման հարցում օրինակ չի կատարվել Ռուսաստանի Դաշնության կողմից Հայաստանի Հանրապետության նանհայտ ուժ ֆինանսական օգնության դրամաշնորհային ծրագրի շրջանակներում խորհրդատվական ծառայությունների ձեռքբերում ծրագիրը որը արժենալուել 39 միլիոն դրամ 35%-ով է կատարվել Համաշխարհային բանկի աջակցությամբ իրականացվող առևտրի եւ յենթակառուցվածքների զարգացման ծրագիրը 9%-ով էլ Համաշխարհային բանկի աջակցությամբ իրականացվող առևտրի եւ յենթակառուցվածքների զարգացման ծրագրի շրջանակներում սարկավորումների ձեռքբերում ծրագրերը պետք է իրականացներ կառավարության եւ վարչապետի աշխատակազմը սակայն փաստացի չախողում է ելել օրինակ չի իրականացվել նաեւ հայաստանի հարավարբետության ոստիկանության ստորաբաժանումների շենքային պայմանների բավարարում ծրագիրը